Քննարկում ենք հարց համար 24-ը, ներդրումային ծրագրի շրջանակներում A&M Rail սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից ապրանքների ներբուծման դեպքում մաքսային և հարկային մարմինների կողմից հաշվարկված ավելացված արժեքի հարկի գումարների վճարման ժամկետը 3 տարի ժամկետով հետաձգելու մասին կառավարության որոշման նախագիծ, զեկուցող տնտեսական զարգացման և ներդրումների նախարարի տեղակալ Ավակ Ավանեսյան, պարոն Ավանեսյան, ես առաջարկում եմ, քանի որ 25-րդ հարցնելա նույն անտիպ հարց, երկուսը միանգամից զեկուցեք, առանձին կքվյարկենք։ Շատ պարոն վարչապետ, շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարգելի գործընկերներ, ձեր քննության ներկայացում ներդրումային ծրագրային շրջանակներում A&M Rail և FRV Maastricht փակ բաժնի տիրական ընկերությունների ծրագրերը, ճիշտ ասեմ, այստեղ երկու հատ տարբեր բանով ա գնում, քանի որ մեկը սա ավելացված արժեքի հարկի հարցն ա, մյուսը մաքսատուրքի ա, չնայած երկու ընկերություններն են ներկայացրել համ մաքսատուրք, համ ԱԱՀ։ A&M Rail ընկերությունը փաստացի զբաղվում է շշալսված ջրի արտադրությամբ, գրանցվել է 2010 թվականին, ներկայիս դրությամբ 1.7 միլիարդ դրամ արտադրություն ունի, քանի որ մեծ մասը իր արդեն իսկ ներմուծվող կապիտալ ապրանքների օրենքով ազատված ԱԱՀ-ից, ընդհանրապես 115 միլիոն դրամն է ԱԱՀ-ի հետաձգում տեղի ունենում, այսինքն մոտավորապես 23 միլիոն դրամ ԱԱՀ-ի հետաձգում ենք ունենում ստեղ, սակայն ծրագիրը բավականին նպատակահարմար է, ինչ է կատարվում, այսինքն մենք շալսված ջրերի արտահանման տեսանկյունից բավական թույլ ենք համադրելի երկրների հետ համատած, այսինքն օրինակ հարևան Վրաստանի արտահանման ծավալներից 9-10 անգամ հետ ենք, ԵԱՏՄ-ի շուկայում օրինակ 2017 թվականին թվերը օգտագործեն, որ համադրելի թվերը լինեն, շարժված ջուր Հայաստանի Հանրապետությունը արտահանել է 5 միլիոն, մեր համադրելի Վրաստանը, որը օրինակ ԵԱՏՄ-ի անդամ չի, 45 միլիոն դոլարի։ Ծրագրի արդյունքում, եթե հավատանք ընկերությունների ներկայացված թվերին, սա հնարավոր է մեկ անգամով միանգամից կրճատել տարբերությունը, որտեղ ընկերության հավատամքով դա ստացվում է, որ մոտավորապես 40 միլիոնի կողմերը նա կարողանալու է ԵԱՏՄ տարածք արտահանել հենց շշալսված ջուր։ Այս տեսանկյունից ինձ թվում է ծրագիրը նպատակահարմար է, խնդրում եմ հաստատել։ Երկրորդ ծրագիրը խոսքը գնում է, հա, եթե ենթադրեմ նաև ասեմ, որ ծրագրի շրջանակներում ստեղծվելու է մոտավորապես 141 աշխատատեղ, որ միջին աշխատավարձը 422,000 դրամ անկերությունը ներկայացրել, աշխատավարձը համատաբար բարձր է ստացվում, որովհետև կառավարող, ասենք, կազմի աշխատավարձերը բավականին բարձր են, ու նաև ընկերության տվյալներով իրանք ուզում են սկզբնական շրջանում արտերկրից մասնագետներ ներգրավեն, որոնք նաև կրթելու են տեղական մասնագետներին։ Երկրորդ ծրագիրը գերակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծված տեխնոլոգիական սարքավորումները և դրանց բաղկացուցիչներով համալրող մասերը ներմուծման մաքսատուրքից ազատման արտոնությունից օգտվելու համար FRV Maastricht փակ բաժնի տիրական ընկերության կողմից ներկայացված հայտը բավարարելու և արտոնության կիրառելու մասին կառավարության որոշման նախագիծն է։ FRV Maastricht-ը դա մեծ Maastricht Գեղարքունիքի մարզի մեծ Maastricht համայնքում Maastricht 1 ծրագրի շրջանակներում կառուցվող արևակայանն է, որի էլեկտրոէներգիայի գինը նաև մեր էներգետիկայի նախարարության գործընկերներից կհաստատեն, եթե կուղեն, եթե սխալվեմ, բավական շահավետ է Հայաստանի Հանրապետության համար, ընդհանուր ներդրումների թիվը կազմում 27.8 միլիարդ ՀՀ դրամ, ստեղծված աշխատատեղերի թիվը 4-ն է, միջին աշխատավարձը 147,000 դրամ, ընդհանուր մաքսատուրքի արտոնությունը տրվում է, այսինքն ապրանքների արժեքը 10.2 միլիարդ դրամ է, ազատման արտոնությունը կազմում է 1 միլիարդ դրամ, որից Հայաստանի Հանրապետության բյուջե մուտք չի գործելու ընդամենը 12.6 միլիոն ՀՀ դրամ։ Ծրագիրը նպատակահարմար է, ուղղված է Հայաստանի Հանրապետության էներգետիկ անկախության և անվտանգության բարելավմանը, ինչպես նաև կանաչ էներգետիկայի զարգացմանը, այս տեսանկյունից խնդրում եմ այս ծրագիրը ևս հաստատել։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այդ առաջի կազմակերպության հետ կապված էր հարցս, այնտեղ դուք ասում եք 5 միլիոն է հիմա արտահանվողը, 40 կդառնա, մի հոգու մասով է դա լինում 40, այդ հետաքրքիր է, որ կազմակերպությունը դա եւ իշխան է, դրա հոսքագծերը բանը թողունակությունը տնարարությունը ունի, թե չէ, այդ որ կազմակերպություն եւ որ չերի մասին է խոսքը, ինչ պարզ ավելի ասեիք։ A&M Rail-ն ինքը օտարերկրյա կապիտալով ընկերություն է,
ուսումնասիրել աշուկան այդ վերջերս, մինչև այժմ ինքը ցածր էր, 1.7 միլիարդ դրամի արտադրություն ուներ, ծրագրի արդյունքում 5 տարվա ընթացքում կանխատեսվում է, որ ներդրումը թույլ կտա հոսքագիծը մոտավորապես մի 20-40 անգամ բանանել, ծավալները մեծացնել, իհարկե կախված կլինի, թե ռուսական շուկայում ինքը ոնց կարողանա դիրքավորվել։ Ճիշտ որ ասեմ, մենք այս ինչ-որ ներկայացնում ենք ընկերության ներկայացված տվյալները, որը նաև արդեն իսկ մի մասը ներդրումների իրականացվել է, արդեն իսկ մի մասը սարքավորումների բերում է։ Ճյուրը մեր շուկայում կա։ Որն է անունը, որն է դրա, մենք տեսել ենք այդ ճյուրը, ուզում հասկանալ։ Բայց իսկականից բավոր ներդրողը ներկայացնում է, մենք չենք ստուգում, ինչ է, այդ որ գրել է, ինչքանով տակը բան կա, թե չէ։ Անվարչապետ, հետևյալն է, այսինքն ներդրման սենց ասենք հնարավորությունը, որ Հայաստանի Հանրապետությունը միանշանակ պոտենցիալ ունի արտահանման ջրի մեծ, դա միանշանակ է։ Կոնկրետ այդ ծրագիրը իրատեսական է, թե չէ, ներդրողը ներկայացված թվերով, այո, այս ներդրման պարագայում 13.2 միլիարդ դրամի սարքավորումների վերելու պարագայում ու այս կազմով ու աշխատավարձերով, այո, բավականին հասկանալի է։ Հա, մեր տրամաբանությունն էս է, այս գործը, այս արտոնությունը կաշխատի այն պարագայում, երբ որ ինքը իրոք այդ 13 միլիարդի սարք սարքավորումը բերի, տրամաբանական չի, եթե մեկը 13 միլիարդի սարք սարքավորում է բերում, տանում պահեստում փակում է ու ասում է պետությանը խապեցի, չէ։ Այո, իմաց չունի այդ բանը։ Կատակնադառնում տաքսիստին խապեցին։ Ինչ։ Չէ, բայց պարզա գործում է, թե չի գործում, էտ էական չի։ Մենք ասում ենք, մեր որոշման պայմանը հետևյալն, ասում ենք եղբայր, եթե դուք 13 միլիարդ դրամի սարքավորումներ կբերեք, մենք ձեզ այդ արտոնությունը կտանք։ Բայց մենք տենց տարբերակ ունենք, որ ինքը գրում է 13 միլիարդ դրամի սարքավորում են բերում, բայց բերում է ենթադրենք 50 միլիոն դրամի սարքավորում, և արտոնություն է ստանում, մաքսատուրքը չի վճարում և ինքը իր անելիքը դրանով համարում է ավարտված։ Մենք հետո մոնիտորինգ անում ենք, չէ։ Եվ մեխանիզմը ունենք, հետո եթե տեսնում ենք, որ այդպես է, ասում ենք չեղավ։ Այդ մաքսատուրքը, չնայած եթե նույնիսկ այս տրամաբանությամբ 50 միլիոնը լներ, էլի մենք արտոնությունը տալու ենք, այսինքն մենք ոչ մի բան չենք կորցնում։ Եթե ինքը ոչ մի բան չի անում, մենք բան ենք անում, դեպքեր ունեցել ենք, երբ դադարացրել ենք արտոնությունը, եթե ինքը ոչ մի բան չի արել կամ վերել է ինչ-որ ուրիշ բան։ Շատ լավ։ Մի փոքր պարզաբանում ուղղակի տամ, ըստ էության ինքը գնահատվում է որոշմամբ սահմանված չափանիշներին համապատասխանության տեսակետից, պատկան մարմինները գնահատում են, և միջինացված գործակիցով ինքը եթե համարվում է այդ նվազագույն շեմը հաղթահարված, ապա ներկայացումա կառավարությանը, որպեսզի որոշում կայացվի։ Կոտայքի մարզում է, ջրի անունը չգիտեմ ճիշտ ասած։ Շատ լավ, համեցեք պան Գրիգոր։ Վարչապետ, մենք պայմանավորվել ենք, երամսյակը մեկ պետք է սենց տնես մոնիտորինգ անենք այս ծրագրերը, եկեք պայմանավորվենք, որ առաջնորդում ենք հավատալու պրեզումցիայով, եթե պարզվի, որ ինչ-որ բանը նա չի, միևնույն է, կարձանագրվի, կհրապարակվի ու երևի պարսավանքի էլ կարժանանա, էլը։ Չէ, այստեղ իսկապես մենք ոչ մի բան ռիսկի, եթե օրինակ պարզվի, որ չի էլ բերում այդ ընկերությունը, չի բերում, սենց թե նեն չէր բերում, չի կարա ասի, հետո այ կառավարությանն ասել ենք արտոնություն բեր, դիր տուր կբերեմ 13 միլիարդ դոլարի ներդրում անեմ, չտվեցին այդ արտոն։ Հա, ես նկատում եմ, պատմելիս կդառնա դոլար, համեցեք։ Չէ, այդտեղ մի թույլ տվեք չհամաձայնվել, որտեղ վտանգներ այնուամենայնիվ կա, մենք միշտ ինչն է մեզ անհանգստացնում, որ ոչ թե ներդրումային ծրագրեր իրականացվի, այլ առևտրային գործարքներ է արտոնության տակ։ Ըստ այդմ ես, բայց միևնույն է, ես համարում եմ, որ եթե մենք մոնիտորինգով սիստեմատիկ զբաղվենք, ընդհանրապես խնդիր չի լինելու։ Մարդը ասում է, եկեք հավատանք, որ անում այս գործը։ Եկեք ոչ միայն հավատանք, այլև հաջողություն մաղթենք, ինչի՞ մենակ հավատանք, համեցեք, պան Ես ոնց որ համընկավ, տեղյակ եմ էլի ծրագրից, այս պայդրության մի քանի հազար քառակուսի մետրանոց արդեն գործարանը գերմանացների և անգլիացների ինժեներների հսկողության տակ ավարտին է հասցվում, այս սարքավորումները արդեն պատվիրված է, փաթեթավորման սարքի վիդեոն կարող եմ ձեզ ցույց տալ, իմ մոտ կա, և երկրորդը… Բան Եթյան, պատմեմ, եթե այսքան չխորանանք, այդքան լավ նորություններ չենք իմանա։ 1.7 միլիարդն էլ ծախսել է, այն ինչը, որ պետությունը իրան պետք է տար, 3.5 տարի եղանակը, ջուրը և
դերքը մոնիտորինգ արել, որպիսի 1 տարի հետո Եվրոմիության սերտիֆիկատ ունենա։ Սա առաջին ջրարտադրությունն անելու 1400 միներալիզացիայով գազավորված ջուրը եւ մաքուր խմելու ջուրը առանց մթնոլորտի հետ շփվելու պաթեթավորվելու է, շշալացվելու է եւ երկրորդ փուլով Եվրոմիությունը եւ արաբական աշխարհը։ Շատ լավ, այդ դեպքում իսկապես պետքա հաջողություն մաղթել եւ պետք է արտահայտենք եւս մեկ անգամ կառավարության կամքը այդ եւ նմանատիպ բոլոր ծրագրերին բոլոր հնարավոր եւ օրինական միջոցներով աջակցություն ցուցաբերելու։ Այլ հարցեր չկան, ըստ այդմ հարգելի գործընկերներ, քվեարկության է դրվում հարց համար 24-ը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։